Արցախի Հանրապետության մեծարգո նախագահ, գերաշնոր սրբազան հայրեր, սիրելի ընկերներ, հարգելի ներկաներ, մեզ համար դժվար է այսօր նշել և արժևորել Արցախի Հանրապետության օրը, երբ Արցախը հայաթափված է, իսկ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը Բաքվի բանտերում։ Բայց մենք պետք է արժևորենք այս օրը, որովհետև մեզ համար Արցախի Հանրապետության և Արցախի էջը փակված չէ։ Նախ դիմում եմ արցախահայերին։ Սիրելի արցախահայր, այսօր թշնամական քարոշչությունը թիրախավորել է ձեզ, ցավոք նաև մայր հայրենիքում։ Փորձում են Արցախի հայաթափումը ներկայացնել ձեր չպայքարելու և զենքը վայր դնելու արդյունք։ Շատ հստակ ուզում եմ ասել, դուք չեք պարտվել, դուք դավաճանվել եք, Արցախը չի ընկել, Արցախը հանձնվել է։ Արցախը հանձնվել է Ադրբեջանի մաս ճանաչելով, մնալով մենակ։ Արցախը հանձնվել է Նիկոլ Փաշինյան, Ալիև, Էրդողան համագործակցությամբ և հանցավոր համաձայնությամբ։ Արցախցին երեք պատերազմներում կրված քաջության անպատկերացնելի օրինակներ դրսևորած ժողովուրդ է։ Դուք մեր հայրենիքի սահմանները այրյամ գծած ժողովուրդ եք։ Դուք ժողովուրդ եք, որի ամեն մի ընտանիք զոհ և զինվոր ունի։ Սիրելի հայրենակիցներ, այսօր շատ անկեղծ զրույցի կարիք ունենք։ Մենք պարտավոր ենք հասկանալ մեր այս ծանր կացության պատճառները, գտնենք վերականգնման ուղիները։ Այսօր է պահը վերիմաստավորելու մեր մոտեցումները, մեր ուղենիշները, սահմանելու ինքներս մեզ համար և անձնական և ազգային մակարդակներում, քանզի ոչ թե աղետների քանակը կամ մասշտաբը, այլ դրանից հետո ոտքի կանգնելու ունակությունն է որոշում ազգերի ճակատագիրը։ Այսօր հայկական աշխարհում բախվում են երկու արժեհամակարգեր՝ հայակենտրոն և օտարահպատակ։ Այսօր մեզ անընդհատ ասում են, թե ցանկանում են խաղություն բերել, բայց սրանց բերածը նոր պատերազմ է, ամեն անգամ ավելի մոտ մեր տներին, և ցանկացած ուժ, որը ընդդիմանում է կապիտուլացիային, հայտարարվում է ռազմատենչ։ Այսօր մեր պետությունը ղեկավարում են վախկոտներն ու վաճառականները, նույնիսկ այսպիսի միջոցառումներն են ներկայացնում պատերազմի վտանգ։ Եվ ամեն օր վախի նոր չափաբաժին են ներկայացնում հանրությանը, որպիսի կապիտուլացիային ընդդիմացողները հայտարարվեն արկածախնդիր, իսկ կապիտուլացիան ներկայացվի միակ ու անխուսափելի ելքը։ Իրականում սակայն հայրենիքի համար անզիջում պայքարը, այդ ճանապարհին զոհողությունները, երկիրը ոչ միայն փորձությունների և արկածախնդրությունների տանել չէ, այլ ստեղծված իրավիճակից միակ ելքն է։ Մենք ուզում ենք Հայաստանը ոտքի կանգնի այս ծնկած վիճակից, իրենք ուզում են բոլորին իրենց պես ծնկի բերեն։ Մենք ասում ենք, նոր որակի ազգային պետության կառուցումը այլ ընտրանք չունի, նրանք պնդում են, որ մեր բոլոր ազգային նպատակներն ու ծրագրերը անիրագործելի են և կենացային։ Մենք ասում ենք,
ճիշտ առաջնորդության դեպքում ժողովուրդը կարող է պայքարել իր ազատության համար, ապահովել երկրի անվտանգությունը։ Նրանք թշնամու հետ համահունչ մեզ հայտարարում են ռևանշիստներ։ Մենք պնդում ենք, ոչ մի արտաքին ուժ չի կարող որոշել, թե մենք ինչ սահմանադրություն պետք է ունենանք, մեր երեխաները հայոց պատմության ինչ դասագրքերով պետք է սովորեն, մեր զինանշանի վրա ինչ պետք է պատկերվի, նրանք մեզ ասում են, եթե չփոխենք, կհարձակվեն։ Մենք ասում ենք, խաղաղությունը անհրաժեշտ է ապահովել, բայց չես կարող խաղաղություն ակնկալել մեկից, ում նպատակը քեզ ոչնչացնելն է։ Խաղաղությունը պետք է նվաճվի, խաղաղությունը պետք է պարտադրվի, ինչպես եղել է երկու տասնամյակների ընթացքում։ Նրանք շարունակում են մուրալ խաղաղություն, բերելով նոր պատերազմ և նոր կորուստներ։ Սիրելի հայրենակիցներ, միմյանց հակասող այս աշխարհակահական բախման կիզակետում են գտնվում, աշխարհայացների բախման կիզակետում են գտնվում մենք բոլորս և հայ ժողովուրդը։ Ուրեմն հենց հիմա է պահը համատեղ ուժելով ձևակերպելու թշնամական ինքնաոչնչացման առաջարկի մեր այլընտրանքը, որը պետք է դառնա պայքարի ապաքինման համազգային նոր ուղենիշ։ Ու հենց այստեղ է, որ մենք կրկին մեր հայացքը հառնում ենք դեպի Արցախ։ Արցախյան շարժումը ծնուն տվեց երկու հայկական պետությունների, տարածաշրջանում ապահովեց ուժերի բալանսը, մեզ աշխարհում դարձրեց գործոն։ Արցախ ունենալը ոչ միայն պատիվ էր, այլև անվտանգություն։ Արցախ կորցնելը խարանը, որը խոցելի է դարձնում հայկական սահմանները ու Հայաստանին զրկում բանակցային ուժից և խորքից։ Ուստի, եթե ցանկանում ենք պաշտպանել Հայաստանը և հայկական շահը, ապա արցախյան օրակարգը այլընտրանք չունի։ Ուրեմն, Արցախն է վերականգնվելու, նորից գործոն դառնալու, հայրենիքը պաշտպանելու մեր բանալին։ Հետևաբար չկա առանձին Արցախի հարց և առանձին Հայաստանի հարց, դրանք փոխկապակցված են, ավելին նույն հարցն են։ Հենց այստեղից էլ բխում է այլընտրանքային հայցակարգի առաջին դրույթը, առաջին բանը, որ մենք որպես ազգ և պետություն պետք է ասենք աշխարհին, որ արցախյան հակամարտությունը կարգավորված չէ, Ադրբեջանը չի կարող ուժով և ուժի սպառնալիքով հարցեր լուծել տարածաշրջանում, մենք երբեք չենք հաշտվելու դրա հետ։ Պատերազմական հանցագործություններով զուգորդված ագրեսիան Ադրբեջանի հարությունը չի կարող, միջազգային հարությունը չի կարող ընկալել հակամարտության կարգավորման ընդունելի միջոց։ Այսօր աշխարհի միայն երկու Ալիևի և Փաշինյանի կառավարություններն են շարունակ խոսում Արցախի լուծարման և արցախյան հարցը փակ լինելու մասին։ Իմիջայլոց, մեկ անգամ ևս ուզում եմ հայտարարել, քանի դեռ հայ-ադրբեջանական բանակցություններում Արցախի հարցը ներառված չէ, քանի դեռ Արցախի ռազմաքաղական ղեկավարությունը գտնվում է Բաքվում, իսկ Ադրբեջանի զորքերը Հայաստանի ինքնիշխանության տարածքում, հայ-ադրբեջանական բանակցությունները անվանել խաղաղության բանակցություն, դա սուտ է ետ կեղծի, դա ըստ էության նոր և ավելի խորը կապիտուլյացիայի մասին բանակցությունները։ Հ
Հետևաբար, երկրորդ հիմնադրույթը, որը պետք է դառնա համազգային նոր ուղենիշ, Արցախահայերի հայրենիք վերադարձի իրավունքի պաշտպանությունը։ Այստեղ շատ կարևոր է հասկանալ, որ հարցը օրակարգ բերելով մենք ոչ միայն չենք վնասում Հայաստանին, այլ հակառակը պաշտպանում ենք հայկական շահերը։ Արցախյան հարցը բանակցություններից դուրս բերումը Արցախ վերադարձի իրավունքի չքննարկելն է հանգեցրել այն իրականության, որ այսօր Տաշյան առաջին դիրքերից զորքեր են հետ քաշվում և Հայաստանի առջև դրվում նոր տարածքային պահանջներ։ Արցախ վերադարձի օրակարգը հասկանելի է նաև մեր միջազգային գործընկերներին։ Արցախ վերադարձի իրավունքից է խոսում ԵԱԿ Միսկի համանախագահ բոլոր գրեթե երկիրները։ Նաև այս պատճառով է, որ Ալիևը ցանկանում է լուծարել Միսկի խումբը։ Արցախ վերադարձի իրավունքի պաշտպանությունն է, որ կարող է թույլ տալ բանակցային սեղանին, բացի հայկական կողմի զիջումներից, իսկապես ունենալ բանակցային օրակարգ։ Արցախ վերադարձին պետք է ուղված լինեն մեր համազգային ջանքերը։ Արցախի և Հայաստանի պաշտպանությունը պետք է նորից դրվի մեր մտածողության հիմքում, որպեսզի կարողանանք պաշտպանել հայությանը և մեր կենսական շահերը։ Այժմ նաև մեծապես կարևորագույն խնդիրը Արցախի պետական ինստիտուտների պահպանման հարցը։ Առանց որի մենք մեկ քայլ ևս կհեռանանք Արցախ վերադարձի նպատակադրումից։ Այստեղից էլ բխում է երրորդ հայեցակարգային դրույթը։ Արցախի պետական ինստիտուտները պետք է պահպանվեն, պետք է ապահովի Արցախի ժողովրդի ընտրության արդյունքում ձևավորված մարմինների գործունեությունը Հայաստանի Հանրապետություն։ Այժմ Արցախը պետություն է, որի տարածքն ամբողջությամբ օկուպացված է, սակայն կա Արցախի Հանրապետության սուբյեկտայնության հիմքը՝ Արցախի ժողովուրդը։ Արցախի ժողովրդի կողմից ձևավորված պետական ինստիտուտներն են, որ պետք է դառնան Արցախ վերադարձի իրավունքը առաջտանող առաջնային սուբյեկտները։ Հենց նրանք նաև պետք է սահմանեն այն իրավունքները, որ անհրաժեշտ է Արցախցուն իր հայրենիքում անվտանգ ապրելու համար։ Սիրելի հայրենակիցներ, Արցախյան հարցում, երբ արտաքին քաղաքական ոլորտում այլընտրանքային մեր մոտեցումների ներկայացումը մեկ նպատակ է հետապնդում՝ ցույց տալ, որ կա ներկա իշխանության առաջ քաշած ինքնաոչնչացման ճանապարհի այլընտրանքը։ Այսօր դուք քիչ առաջ լսեցիք տարբեր մայրցամաքներից ուղերձներ, որոնք վկայում են սեփական շահերի ձևակերպման և դրանց պաշտպանության միտված քաղաքականության դեպքում մենք հասկանալի ենք և ընկալելի աշխարհի առջև։ Ուստի կեղծ և թշնամական է անզորության այն քարոզը, որ ամենուր ուղեկցում է մեզ։ Սուտ է, թե մենք միայնակ ենք և դաշնակից չունենք։ Դավաճանական թեզը, թե մենք մեր հարցերը լուծելու և մեր կենսական շահերը պաշտպանելու ներքին ուժ չունենք։ Մենք ցեղասպանությունից հետո պետություն կերտած, Արցախյան ազատամարտ հաղթած, հազարամյակների պատմություն և մշակույթ ունեցող ժողովրդի զավակներ ենք։ Եվ այդ հազարամյա պատմության ընթացքում բազմիցս ապացուցել ենք, որ անհնարին ոչինչ չկա։ Մենք ունենք, եթե մենք ունենք ազգային գաղափարախոսություն, ազգային երազանք և այդ երազանքը իրականացնելու կամք և վճռականություն։ Հետևաբար մեր անելիքն է այսօր այնպես ապրել, այնպես գործել, այնպես պայքարել, որ վաղը լիաձայն կարողանանք ասել. Կեց է Հայաստանը, կեց է Արցախը,
կեցցե հայությունը։ Շնորհակալ եմ։